Բավականին դժվար անցնելի գրունտային ճանապարհը տանում է դեպի Տավուշի սահմանամերձ դիրքերից մեկը։ Այս ճանապարհն այնպես է կառուցվել, որ հակառակորդը հնարավորություն չունենա հրաձիգային զենքերից թիրախավորել զինվորական մեքենաները։ Այցը նախապես ծրագրավորված էր, երկու տասնյակ լրագրողների պաշտպանության նախարարությունը տարել էր բետոնապատ և կահավորված դիրք։ Միաժամանակ վստահեցնում էին, թե սա ցուցադրական դիրք չէ։ Ավելին, նման դիրքեր կան նաև Սոտքից Խոզնավար նոր բնակցում։ Մյուս այցը կլինի այնտեղ։ Իսկ մինչ այդ պատասխանատուններից մայոր Ռազմիկ Բաղդասյանը պնդեց, որ նման դիրքեր այս հատվածում շատ են։ Մարտակում բոլոր մարտական դիրքերը համապատասխանում են կարգին, բոլորը կահավորված է, ամեն ինչ արված է, որպեսզի անձնակազմը լինի անվտանգ ժամանակակից մարտի ժամանակ։ Դիրքի ավագ Նարեկ Ղևոնդյանն ասում է, որ առաջնագծում իրեն ավելի պարտավորված է զգում, քան զորամասում։ Նա շուտով կավարտի զինվորական ծառայությունը, բանակից տանելով լավ ընկերներ և փորձառություն։ Բանակից մենակ ընկերներ, լավ հիշողություններ ու ավագ ընկերներ։ Ինչ տվեց բանակը։ Ավելի կոփվեցինք։ Հարցին, թե ցանկություն ունի շարունակելու ծառայությունն արդեն պայմանագրային հիմունքներով, անկեղծ է պատասխանում՝ ոչ, բայց հարկ եղած դեպքում կվերադառնա այս դիրք։ Այստեղ ընդհանուր տարածքին ծանոթ եմ ու ընդհանուր իմ ավակ ընկերները այստեղ են, կուզեմ հենց առաջինը գամ իրանց օգնելու։ Ամեն քարոցով էլ հարազատ է, չէ՞ դարձել։ Հա, էլի կարելի է տենց ասել։ Լրագրողական խմբին ուղեկցում էր նաև 3-րդ բանակային զորամիավորման հրամանատար գնդապետ Ալեքսանդր Ցականյանը։ Հակառակորդի ամենամոտ մարտական դիրքը 480 մետրի վրա է, մյուսները 1200-ից 1700 մետր։ Զինվորական բառապաշարով իրավիճակը Տավուշի դիրքերում հարաբերական կայուն է։ Ռադաթարը չի խախտվել, իսկ հակառակորդը զբաղված է առօրյա մարտական հերթապահությամբ։ Չկան մարտական գործողությունների նախապատրաստման նախանշաններ։ Վերջին ժամանակներում սպաների առօրյան է հագեցած դարձել, անկեղծանում է գնդապետ Ցականյանը։ Սկսած ինձնից բոլորը նախապատրաստվում են ատեստավորման զինվաճուժերում գործող կառավարության որոշման հիման վրա, անց են կացվում նաև համապատասխան ստուգումներ ստուգարքային պարապմունքների տեսքով անձնակազմին պատշաճ կերպով ներկայացնելու առաջիկա ատեստավորմանը։ Վերջին անգամ Տավուշում ակտիվ մարտական գործողություններ եղան 2020-ի հուլիսին հայ-ադրբեջանական շփման գծի Տավուշ Թովուս հատվածում։ Հայկական կողմը որոշակի առաջխաղացում ունեցավ, երկու կողմից եղան մարտկային զոհեր։ Այս բախումները հայտնի են որպես հուլիսյան մարտեր։